ești aici să mă urmești. În casă. Hai să fiu relumit. Mulțumim. Հայաստանի Հանրապետության այդպես կարելի ասել առաջատար համագավարժական հարցնոցի այդպես կարելի ասել, որովհետև գիտեք Երևանը Պետական համալսարանի առաջին օրը առաջին դասը արվել է Գյումրիում, ու բացիկով 2018 թվականին չեն սպասվի, ուրեմն բնականաբար գիտության կենտրոնը համարվում է Շիրակի Դոստանը, մեր քաղաքը, և Գյումրու Պետական Համագավարժական ինստիտուտի ռեկտորը Համբարժան Պարոն Գրիգորյան շատ հաճելի ներկայացումն է, ես հաջորդակցություն չեմ անում, որովհետև անձամբ խոր հարգանք եմ տածունցել անձի հանդեպ, և այո, և դասախոսական կազմը, շատ սիրելի Սահակյան Կարինին է, և ինձ համար շատ-շատ սիրելի անձնավորություն, անասեր, հոգեբան, Դրմեյանը. Դրմեյանը, Պարոն Դրմեյանը, վրատվական բաժնի Լիլիթը շատ սիրելի, որպես գործի կառավարման խորհրդատան, մի խոսքով շատ հարազատ մարդիկ են հավաքվել այստեղ, պարոն Գրիգորյանը, ես ուզում եմ ներկայացնել, այս տարի մենք ունենք 91 շրջանավարտներ, ունենք երկու հումանիտար խոսք, երկու տնտեսարանի դարգան, և մեկ կենսաքիմիայի խոսք, 58 շրջանավարտներ, 91 շրջանավարտներից միասնական ֆունկցիաների հայտ են ներկայացրել, և ունենք շրջանավարտներ, որոնք մեծ հանգույցն ունեն կրթության շարունակելու Գյումրու Պետական Համագավարժական ինստիտուտի տարբեր բաժիններում, Գերմաներենի բաժնում, հումանիտար ֆակուլտետներում, կենսաքիմիայի հետ կապված, հոգեբանության հետ կապված, այս խնդիրներ կառաջանան, իրենց հետ տեսանրաժեշտ են, որովհետև հարցեր տալիս են, ինչ որ հարցերի եսել որպես դպրոցի տնօրեն, որովհետև համակարգը ոնց որ թե դեռ իրենց համար այն պարզորոշ չէ, դամա շատ հաճելի է այսօր ձեզ անձամբ տեսելը և ձեզ ճիշտ խորհուրդներ ստանալը, և սիրով ես ցանկը տրամադրում եմ Գյումրու Պետական Մանկավարժական ինստիտուտի ռեկտոր Պարոն Գրիգորյանին, գիտեք մենք շատ համագործակցում ենք, սեր համագործակցության մեջ ենք, հրավոր աշխարհ օլիմպիադաներ են անցկացվում, փոխադարձ աշակերտական նստաշրջաններ են անցկացվում, մենք էլ շատ այդպես կարելի ասել, և հպարտորեն ենք մասնակցում, և շատ սիրով ենք մասնակցում, և ձեր կողմից խրախուսանքների ենք արժանացել, որի համար որպես դպրոցի տնօրեն այլևս իմ խորին շնորհակալություն եմ հայտնում, որովհետև դուք պաշտպանել եք ոչ միայն աշակերտներին, նաև դպրոցին, որի համար ես ինչ շնորհակալություն եմ հայտնում, և սիրով ցանկ տրամադրում եմ Գյումրու Պետական Մանկավարժական ինստիտուտի ռեկտոր Պարոն Գրիգորյանին։ Մինչև հանդիպման ունի թեմայի մասնելը, ես ուղղակի խնդրեմ, մի փոքր տեսաֆիլմ ունենք 10 րոպե անոթ, մենք տեսաֆիլմը դիտենք, ու դրանից հետո ես ամբարման ներկայացնեմ և մեր ներկայացներին և խոսենք ընդհանրապես ներկայացնեմ։ Բիզնեսի կառավարում, մասնագիտության, մագիստրոսի կրթական ծրագրով։
հայկական տանկերի հիմնադրամների վերահսկություններից, որն առավելքան կարևոր է սոցիալապես բարդ իրավիճակում գտնվող արձի բնակիչների ողջունելու համար։ Շիրակի մայրքույրի ղեկավարությունը մշտապես հատուկ ուշադրության սոցիալապես անապահով ավելի քան 100 ուսանողի վարձավճարում։ Շրջանավարտների տարեթիվը եւ
չտվեցի։ Եվ դա է հիմնական պատճառներից մեկը, որ ամեն տարի մանկաժական ինստիտուտը ունում է մոտավորապես 1000-1200 դիմող, տարվում են ուսանողներ, այդ շրջանում ընդամենը 80 երեխայի ընդունվել, ենեն նախորդ տարիների շրջանավարտները։ Հույսով ենք, որ այս տարի, եթե ոչ այս տարի, 15 թվականին մանկավարժական ինստիտուտը անպայման կդառնա Գյումրու պետական համալսարան։ Եվ 10-12 տարի ղեկավարում է մանկավարժական ինստիտուտը, և այդ հարցը բարձրացվել է 18 տարիների ընթացքում։ Վանաձորի մանկավարժական ինստիտուտը մի 10 օր առաջ կառավարության որոշմամբ արդեն դարձավ Վանաձորի պետական համալսարան։ Կարծում եմ, եղած համալսարանների մեջ, հատկապես ռեգիոնալ համալսարանների մեջ, Գորիսի, Գավառի, նույն Վանաձորի, կարծում եմ, Գյումրին ունի իրեն տեղը, որովհետև կրթական մշակույթը Գյումրիում ձևավորվել է տարերի ընթացքում, և պատահական չէ, 19 թվականին Երևանի պետական համալսարանը, այսինքն մեր հանրապետության մայր գյուղը, հիմնադրվեց Գյումրիում, հետո մեկ տարի Նիկոլ Աղբալյանի կողմից։ Այսինքն Գյումրի որպես քաղաք, երեք էլ հիմնականում ձեզ եմ ասում, իհարկե պատմաբանները, հայոց լեզվի մասնագետները ուժի ասած ունեն, Գյումրի որպես քաղաք 20 թվականին ավելի կարևոր տեղ է զբաղեցրել Անդրկովկասում, քան Երևան քաղաքը։ Ես չգիտեմ, որքանով ես պատմաբան չեմ, բայց ինձ հասած տեղեկություններով Գյումրիում եղել է 30,000 բնակչություն, Երևանում ընդամենը 20,000։ Գյումրի որպես քաղաք այդ Ստաբոտկա թաղամասով, Գյումրին պես է ձևավորվել, Զորի Մայլա, Ստաբոտկա, իրեն շենք շինություններով ավելի պատմական նշանակություն ունեցող շենքեր են ունեցել, քան Երևան քաղաքը։ Այսինքն Անդրկովկասում, որովհետև երկաթգիծը Ղարս, Գյումրի, Թիֆլիս երկաթգիծը անցել է Գյումրիով, հետո նոր այդ երկաթգիծը տարել են, հասցրել են Երևան։ Այսինքն մեր քաղաքը, եթե պատահական է չէ, որ ռուսական արդեն 3 թակավոր Գյումրիով հաճախականը եկել են Գյումրի։ Ու իրանց անուններով տարել են Վլադիմիրը, Պուտինը և Մեդվեդևը։ Լենին պապը։ Այսինքն սա խոսում է այն մասին, որ իսկապես Գյումրի շատ կարևոր դերակատարություն է ունեցել ընդհանրապես մեր հանրապետության կյանքում։ Գիտեք, իհարկե այսօր ինստիտուտը կոչվում է մանկավարժական, բայց ասեմ, այդ 30 մասնագիտությունների մեջ, երեք ծածկել եմ վերաբերվում, 10-12 մասնագիտություն ոչ մանկավարժական, ոչ մանկավարժական, մենք ունենք, ուրեմն, եւ տնտեսագիտական մասնագիտություն, եւ բժշկական մասնագիտություն ունենք, տեղակոչական քիմիա, կառավարում ունենք, հայտնաճական գործ, հայերեն, անգլերեն, ռուսերեն, անգլերեն, որոնք որևէ կապ չունեն մանկավարժության հետ, ունենք քարտեզագրում, ուրեմն կատաստրային գործ, սերվիս, կառավարումը ասեցի, այս տարի լրագրություն, որը երկար տարիներ գործում է, այս տարի մանկավարժություն հոգեբանության փոխարեն, այդ մասնագիտության փոխարեն, մենք ընդունելություն կազմակերպելու ենք մաքուր հոգեբանություն, մանկավարժություն հոգեբանությունը փոխել ենք միայն հերագային, այսինքն հոգեբանություն, որը կարող եմ ասել 21-րդ տարի ամենակարևոր բնակավարներից ու գիտություններից մեկը։ Խոսվեց արտաքին կապերի, արտաքին համագործակցության համար, ասեմ, մենք այսօր մասնակցում ենք 10 միջազգային ծրագրերի, տարիներ շարունակ տասնյակ ուսանողներ
մեկ տարով, երկու տարով իրենց ուսումը շարունակել են Հունաստանի, Ֆրանսիայի, Իտալիայի, Պորտուգալիայի, Բելգիայի տարբեր համալսարաններում, երբ որ երեխաներով խոսում էին, նախանցած տարի մեր մագիստրոսը, հենց առաջի աղջիկը որ խոսում էր, ճանաչվեց այդ ծրագրի լավագույն մագիստրոսը, լավագույն մագիստրոսը։ Եվ այսօր 10 ուսանողներ արդեն անցել են այդ մրցույթը եւ սեպտեմբեր ամսին մեկնելու են Հունաստան, Պորտուգալիա, մեկ տարով, երկու տարով իրենց ուրեմն ուսումը շարունակելու համար։ Եվ առաջիկայում մոտավորապես 10-12 ծրագիր կա, որտեղ մենք հայտ ենք ներկայացրել եւ չեմ հասկանում, որ Գյումրի մանկավարժական ինստիտուտը անպայման կընդգրկի ծրագրերում եւ մենք էլի հնարավորություն ունենանք եւ ուսանողներ, եւ երիտասարդ դասախոսներ, ասպիրանտներ ուղարկելու Եվրոպա տարբեր ուղեր սովորելու համար։ Խոսվեց ուրեմն վարձավճարների ձեռքերի համակարգի մասին։ Ուզում եմ ձեզ բոլորի տեղյակ պահել։ Նախ 12 տարվա մեջ ոչ մի ուսանողի վարձավճարի համար ես հրաման չեմ տվել հեռացնել։ Հեն դեպքում գեր չեմ թաքցնում, հետաքրքրվեք Երևանյան ուղերը, եթե վարձավճարը չի մուծվում ժամանակին, այսինքն ըստ համակարգի, նույն բժշկական համալսարանում 200-ից քիչ երևա չի հեռացում ամեն տարի վարձավճարի պատճառով։ Այսինքն, ինչի համար ենք մենք նույնիսկ քարտ ենք խախտում, դիդակցելով եւ հաշվի առնելով մեր մարզի բնակչության սոցիալական վիճակը։ Իհարկե չեմ ասում, որ այդ երեխաները պես մինչև վեշ կավարտեն, բայց հնարավորություն ենք տվել, չնայած նախարարի կողմից էլ է եղել հրան, որ հնարավորինս ճկուն համակարգ մշակեք, ցուցելով տարածքի առանձնահատկություններից ճկուն համակարգ մշակեք, որովհետև հնարավորինս այդ երեխաներին բարձրացյալի պատճառով չհեռացնել։ Որտեղ այսօր շատ տարբ գիտեք, ամեն մի հեռացվող երեխա երկրորդ պահին պոտենցիալ արտակարգող է, պոտենցիալ արտակարգող։ Ցավոք։ Եվ հիմնականում հաշվի առնելով այս հանգամանքները, գումարած նրան, իհարկե այդ պատվերի տեղերը սահմանափակեն, եթե մենք նախկինում ունենք 160 այդ պատվերի տեղեր, հիմա ընդամենը հողել են 40%, մոտավորապես 70 այդ պատվերի տեղ, իհարկե սա մրցույթը ավելի ուրեմն դժամում է որոշ մասնագիտությունների գծով, օրինակ նույն անգլերեն լեզվի բաժինը ընդունվում է 60-70 դիմորդ, ընդամենը ունենք 7-8 պետ պատվերի տեղեր, բայց ինստիտուտի ղեկավարությունը գնացել է հենք հայտին, որ եթե երեխան լավ է սովորում, անկախ նրանից անցնում է պետ պատվեր ռոտացիայով, թե չի անցնում, 80%-ի չափով ձերծվում է իրեն բարձավճարը։ Գումարած նրան, մենք անպայման կրտաթոշակ ենք տալիս նման ուսանողներին, այսինքն ստանալով կրտաթոշակ եւ ձերծվելով 80%, ելի նորից հավասարվում է այդ պատվեր սովորող երեխաներին։ Նյութատեխնիկական բազայի համար կարող եմ ասել, որ այսօր իհարկե շենքը մեր մի փոքր ուրեմն սուղ է պայմանները, քանի որ ունենք ապրում, այդ շենքը դպրոցի համար է պատրաստված երկարաշարից հետո, բայց քանի որ մանկաժական ինստիտուտի հիմնական մասնաշենքը տարային էր, այդ Կոստումի որոշման դպրոցի շենքը տվեցին, բայց ասեմ, այսօր կարող եմ ասել, լավագույն կրթական գործ կազմակերպելու համար հարմարված շենք է իրեն ամբողջ նյութատեխնիկական բազայը։ Ունենք շատ լավ համակարճային լսարաններ, տեսասրահ ունենք, որտեղ կարող են որով կարող են նախանձել շատ երևանյան ուղեր։ Ունենք ուրեմն լրատվության բաժնին
գիտ ստուդիան ուշադրություն դարձրեք ամեն իրագի Շիրակ հեռուստար կանալով կես ժամով դուրս եք գալիս եթե եւ մեր գործառույթները ներկայացնում ենք մեր հասարակությանը, այսինքն ուզում եմ ասել, որ ամեն ինչ ունենք ուսանողներին համապատասխան գիտելիքներ տալու համար։ Դասախոսական կազմի համար արդեն ասվեց 300-ից ավելի դասախոսներ ունեն, որոնցից 180-ը գիտությունների տեխնատու դոցենտներ են, 12 դոկտոր պրոֆեսորներ ունեն, 20 պրոֆեսորներ ունեն, ունեն գիտությունների ազգային ակադեմիայի տագից անդամ, որ Գյումրին տարիների ընթացքում չի եղել նման բան, գյումրեցի շատ ակադեմիկոսներ ունեն, բայց հիմնականում գործել են Գյումրիից դուրս, Երևանում են գործել, իսկ այսօր 2 տագից անդամ ունեն, պարոն Սարգսյանը եւ Սեվադա Հովանեսյանը, ու երկուսն էլ աշխատում ու գործում են Գյումրիում եւ մենք պարոն Հովանեսյան, Սեվադա Հովանեսյանը դեռ չի աշխատում, բայց մենք հրավիրել ենք իրեն աշխատելու, եթե ինքը համաձայնություն տա, ապրոման կկարողանա մեզ մոտ աշխատել։ Այս կամը գործում էի ուրեմն ներկայացնել մեր ուղը Յարես Այնան արդեն ասեց, որ 90-ից ավելի շրջանավարտներ ունեն, բայց ընդամենը 50%-ն են դիմելու ու մենք ունենք նաև միջին մասնագիտական կրթության բաժին, նախկին մանկավարժական քոլեջը միավորվեց մանկավարժական ինստիտուտին եւ որպես առանձին բաժին գործում է միջին մասնագիտական կրթության բաժին եւ ունենք ավագ դպրոց, իհարկե ես ավագ դպրոցի մասին չեմ ուզում ռեկլամել, որովհետև դուք եք ունեք ավագ դպրոց, հասկորեն, բայց ասեմ, մեր ավագ դպրոցում մենք ուսումնական պրոցեսից դուրս մեր լավագույն մասնագետների կողմից կազմակերպում ենք անվճար 10-12 միասնական քննությունների շրջանակում եւ այս տարի ունենք 11-րդ դասարան, մյուս տարի ունենանք արդեն 12-րդ դասարան եւ առաջին շրջանավարտներ եւ 11-12-րդ դասարանում մենք 2 տարի ոնց որ քննությունների մոդ են պարարվում, նույն ձեւով մենք անվճար կազմակերպում ենք եթե 10-11-ը երեխաներին պատրաստելու հետագայում մեր ուսանողը հարմարվում համար։ Բայց ասեմ, դա արվում է պայմանագրային բնույթներով, հա, մենք երեխաների ծնողների հետ պայմանագիր ենք կնքում, որ ավարտելուց հետո պարտադիր իրեն պետք է դիմեն մանկավարժական ու այսինքն մենք մատուցում ենք կրթական ծառայության դիմաց իրեն պարտավորվում ենք մանկավարժական ու կադրային հարցում մանկավարժական ինստիտուտի ղեկավարությունը կողմ է իհարկե փորձառու դասախոսները մնում աշխատում են, բայց կողմ է նաև զենտափոխության ու երիտասարդացման, ասեմ ամեն տարի 6-7 լավագույն շրջանավարտներ, գերազանց շրջանավարտներ, որոնք իսկապես գերազանց են, որովհետև մենք այս իրականության մեջ ենք ապրում, կամ նաև երեխաներ, որոնք մենք շատ գիտենք, որ դեր իսկապես վեճոտ շրջանավարտի պահել ենք տարբեր կարգավիճակներով ինստիտուտ, այդ թվում նաև լիլիտի, որ գերազանց ավարտել է մնացել ինստիտուտում, այսօր էլ դասախոսում է արդեն, այս տարի, միայն այս տարի 20 գերազանց շրջանավարտի բակալավրի եւ մագիստրատուրայի պահել ենք ինստիտուտում երի տարբեր կարգավիճակներով, որպես ավագ դպրոցի ուսուցիչ, որպես դավանանքներ, որպես գրադարանի տնօրեն, որպես պրակտիկայի ակյացում եք, այսօր ամենակարևոր օղակներից մեկը հստայել եմ, եթե երիտասարդ շրջանավարտի պրակտիկայի բաժնի բարիչի պարտականությունը, որ պրակտիկան մեր կրթական գործունեության մեջ ամենակարևոր օղակներից մեկն է, եւ կարծում եմ ստեղել եք մենք պրակտիկայի ուղարկումը դերերը, իհարկե ասի, որ ուզեմ շատ լավ ուսանողներ ունեն, որոնք արդեն պատրաստի կարելի ասել ուսուցիչ։
Ինչ մնում է ավակ դպրոցների հետ համագործակցելուն, ասեմ, երրորդ դպրոցը մեզ համար ամենալավագույն դպրոցներից մեկն է համագործակցության իմաստով, որովհետև Յարիսանյանը մեր շրջանավարտն է եղել և իմ խոսքի մեջ էլ ասացի, որ դպրոցի ուսուցիչների 90%-ը մեր շրջանավարտն են եղել և մենք միշտ նպատակացել ենք ու նպատակում ենք մեր շրջանավարտելով, որ կարողանում են ուրեմն կրթական գործի մշակներ դառնալ, աստծո հաջող գործ կատարել, որովհետև իսկապես երեխաներին կրթել, դաստիարակել, գիտելիքներ տալը, դա աստծո հաջող գործ է։ Եվ վերջին հորդորը աշակերտներին, սիրելի աշակերտներ, գիտեցեք, որ գիտելիքը մարդու ամենաանբաժանելի ընկերն է, որ ամբողջ կյանքում ձեզանից հեռու չի կարող մնալ։ Եվ ձեզ ապահովելու է հասարակության մեջ հանդես գալու որպես մասնագետի, որպես քաղաքացու արժանապատվի ձևով։ Իսկ կենսական ուրեմն որոշակի մակարդակ ապահովելու ամենալավ միջոցը է։ Եվ պատահական չեն ծնվեն ժողովրդական ասացվածները, որ տաշածքը գետին չի մնա, հա, լավ վարպետը մինչև կեսօր է սոված, կեսօրից հետո անպայման, այդ հենց ուղիղ գիտելիքի մասին է, որ գիտելիք ունեցող մարդը, չեմ ասում, օլիգարխ կդառնա, չնայած պիտի ինպես լինել, էլի, գիտելիք ունեցող մարդը կարողանար ուրեմն այդ հարստությունը ամեն ինչ դեր, բայց ամեն դեպքում սոված երբեք չի մնա, իսկ գիտելիք ունեցող մարդը անպայման իրեն տեղը կգտնի մեր հասարակության մեջ և աշխատանքի առումով և հասարակության ներկայանալու առումով։ Այսքանը, որ նորից ուզում եմ շնորհակալություն արդեն ձեզ բոլորին և պատրաստ եմ երեխեք ջան, ծնողներ ջան, ձեր բոլոր հարցերին պատասխանել եմ այն հարցերին, որոնք այսօր կուզեմ ձեզ միասնականի մեկ հնությունով ընդունվել, բայց
չեն կարող մասնակցել պետ պապերին մրցույթին, բայց վճարովի համակարգ մեր քննությունով կարող են, ասենք նույն Մետոչկայի բաժինը, մի քննությունով հայոց լեզվով կարող են ընդունվել, երկրորդը դերում են դպրոցի մաթեմատիկայի քննադատական։ Դերակա բաժինը որտերը ընդհանրապես ընդունելությունը կազմակերպում է օգոստոս հոկտեմբեր ամիսներին, մինչև հոկտեմբերի 10-ին դերակայի քննությունները ավարտում, իսկ նոյեմբերի 1-ին սկսում են ուսումնական պրոցեսը, 4 շաբաթյա ուսումնական պրոցես և 20 օրով, 1 մայիսին, ընդ մյուս երկրորդ կիսամյակը, ուրեմն ապրիլին։ Տեղագործական քիմիան ուրեմն ունենք արկա համակարգում, ունենք նաև քերական համակարգում, այնտեղ հանձնում են երկու քննություն՝ քիմիա, մաթեմատիկական ֆիզիկա, հա՞, քիմիա, կենսաբանություն, ֆիզիկա, հա, կա ֆիզիկա, հաստանիշով է դուք, այլ հաստանիշով է, մի քննություն, մի քննություն, միայն քննություն է կարգում, բայց ասեմ, նորից եմ կրկնում, եթե իրենք մասնակցում են պետ պատվերի մրցույթին, ապանան երկու քննություն ունի հանձնում, իսկ եթե վճարովի համակարգում են, ուրեմն մեկը քիմիան հանձնում է, կենսաբանությունը կամ ֆիզիկան բերում են դպրոցի։ Ասեմ, միասնական քննությունների քննադատականները պահպանվում են նաև հերակա ուսման համակարգում։ Այսինքն, եթե միասնական քննությունների դիմորդը ստացել է հերական քննադատական, ինքը քննադատականը չի ուզում սովորել արկա համակարգում, ուզում է սովորել հերակա համակարգում, ինքը այդ քննադատականը կարող է բերել և այդ քննադատականը իրեն այդ առարկայից ինքը չի հանձնի, այդ քննադատականը բարձրացնել կարող է նաև հանձնել այդ քննությունը։ Անձովի բալը երևի գիտե, միասնական քննությունների անձովի բալը 8-ն է, այսինքն 7.5-ից ավելը արդեն համարվում է 8-ը։ Այո։